Հրետանային այս ստորաբաժանումում ծառայությունը միայն մասնագիտություն չէ, այն առաքելություն է, սերնդեսերունդ փոխանցվող պատասխանատվություն։ Այստեղ կողք կողքի կանգնած են հայր ու որդի Խաչատրյանները, որոնք միավորվել են նույն զորատեսակի, նույն համազգեստի և նույն նպատակի շուրջ։ 98 թվականից ծառայում եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, նույն եռանդով, ինչ եռանդով սկսել եմ ծառայությունը, պահպանվում է մինչ օրս։ Երեխա ժամանակ, երբ տեսնում էի հայրիկին զինվորական համազգեստով ամեն անգամ զորամաս գնալ գալուց, ներքուստ դա փոքրուց ինձ համար երազանք է եղել։ Սամվելը որպես ծառայության ձևաչափ ընտրեց Պաշտպան հայրենիաց ծրագիրը, քանի որ հնարավորություն կա միաժամանակ ծառայելու և ուսում ստանալու։ Ծառայության մեջ հայրը պարզապես իր հրամանատարն է, առավել խիստ ու պահանջկոտ։ Հայրիկի ենթակայությամբ ծառայելը ինձ ստիպում է լինել ավելի պատասխանատու, ավելի կարգապահ զինծառայող։ Առհասարակ եմ խիստ, ինձ թվում է, որ յուրաքանչյուր ծնող պետք է լինի խիստ, որպեսզի երեխան իր զավակը հայրենիքին պիտանի մարդ դառնա։ Բոլորն իմ որդիներն են։ Այդ սկզբունքով եմ ապրում։ Ես խոսալուց տղերքով եմ խոսում հիմնականում ու նայում եմ հայրաբար։ Հրետանային այս ստորաբաժանումում մասնագիտական պարապմունքները բանակի նոր զինատեսակներով են։ Դրանց թվում է Ատլանտ հրետանային համակարգը։ Գործնականում անձնակազմն արդեն հմտացել է զորավարժություններին կիրառել և զգացել տեխնիկայի հզորությունը։ Փոխգնդապետ Խաչատրյանը, որը ստորաբաժանման հրամանատարի հրետանու գծով տեղակալն է, վստահեցնում է. հայրենական արտադրության այս զինատեսակը չի զիջում աշխարհի տարբեր բանակներում առկա նմանատիպ միջոցներին։ Այն էական ազդեցություն է ունեցել ստորաբաժանման մասնագիտական պատրաստվածության վրա։ Սամվելը ջանք ու եռանդ չի խնայում իր գործում կոփվելու, հայրիկի նման լավ զինվորական, հրետանու փորձառու մասնագետ դառնալու համար։ Խորհուրդ եմ հարցնում իմ հայրիկից, քանի որ նա ավելի փորձառու է տվյալ մասնագիտության մեջ, թե ինչպես ճիշտ կատարել իմ առջև դրված բոլոր պարտականությունները։ Հայր ու որդի նույն համոզմունքն ունեն։ Ծառայության և երկրի պաշտպանունակության ամրապնդման ճանապարհին ամենակարևորը միասնությունն ու համախմբվածությունն են։ Ծառայության մեջ, որ իմ զինվորներին մշտական խորհուրդ եմ տվել, դա ընկերասիրությունն է։ Սերունդը շատ գրագետ է գալ ու քանի գնում է, այնքան ավելի կիրթ են զորամաս գալի, ավելի բանիմաց, ավելի խելացի, ճիշտ եմ ասում։ Միանշանակ, պարոն փոխգնդապետ։ Խաչատրյանների համար հայրենիքին ծառայելը արժեհամակարգ է, աշխարհընկալում։ Նրանց համար ծառայությունը պարզապես սկզբունք է։ Լաուրա Մամյան, Արամ Սիմոնյան, Զինուշ,